Խնջերը ոչ թե ֆլորիստներն, այլ հրուշակագործներն են հավաքել։ Շաքարից է Շտուտգարտում անցկացված միջազգային խոհարարական օլիմպիադայում հայ վարպետների գլուխգործոցը շատերը դժվարացել են տարբերել բնական ծաղիկներից։ Պատկերացնում եք, մի 8-9 ժյուրի մեր կողքերը հավաքվել են ու նկարում, վաու, վաու։ Իսկ ուհի Համբարձումյանն է հայ հրուշակագործներին, նա է Հոլանդիայից Ռուսաստան մի թիմում հավաքել ու աշխարհի 75 պետությունների շարքում Հայաստանը ներկայացրել համեղ առաջնությանը։ Եռագույնով էլ բարձրացել է ոսկե մեդալ ստանալու։ 5 հոգով ստացել ենք 3 ոսկյա, 2 արծաթ, 2 բրոնզ։ Ոսկիներից մեկին Մարինեն է արժանացել արհեստարվեստը սովորել է իսկուհուց իր կոմպոզիցիայում աշխարհին ծանոթ ջրաշուշանից բացի պատրաստել ներկայացրել է Հայաստանի քարքարոտ սարերում աճող կապար կամ կորայք անունով բույսի ծաղիկը։ Ժյուրին իրոք հիացած էր այս ծաղիկի տեսակով։ Ամբողջը շաքարից է։ Շաքարից է, այո։ Փնջային վարդերն են։ Այո, ին պատրաստածներն են։ Առաջնությանը ներկայացված տեսականու այն մասը, որ Երևան են վերադարձրել փաթեթավորումից զգուշությամբ հանում ուղում են վնասված թերթիկները։ Կիևում ապրող աշխատող Սեդան իր փնջերը պահում է Ուկրաինայում, ծաղիկներով զարդարում հարսանեկանու տոնական հատուկ պատվերները։ Երևի մի 4 մետր բարձրությամբ տորտեր ենք պատրաստում։ Հարսանեկան ծնունդների ու զարդարում ծաղիկներով։ Խմբի ղեկավար իսկուհին էլ Բելարուսից է, թիմից ով կարողացել Երևանը եկել վարպետության հերթական դասի տանտերերի համար փնջերով։ Այս փունջը բնական է, այս մյուս փունջը արդեն շաքարային ծաղիկներն են։ Պարապմունքը հրուշակագործ իսկուհին սկսում է ոգևորիչ գնահատականով։ Եթե կորեացիները կարամելից են անկրկնելի ծաղիկներ պատրաստել, մերոնք շաքարի խմորից, այսպես ասած, մաստիկայից հավասարը չունեն։ Կատարելագործվել, սակայն, միշտ է պետք։ Մինչև հումքը կջերմանա, որ հունցը են գրտնակեն գունավորեն, հրուշակագործների նոր սերունդը չարչարվում է արցանիկների վրա։ Ի տարբերություն ծաղիկների, սրանք ուտելի են։ Անատոմիայա է այստեղ դրամարդու։ Առաջին հերթին անում ենք մարմինը, ու հետո սկսել ենք շորը հագցնել։ Հայարական օլիմպիադայից կարգով բարձր պայքար չկա, բայց մերոնք պատրաստվում են։ Ծաղկե փնջերով առաջիկայում էլ մասնակցել Անգլիայում, ապա նաև Վարշավայում նախատեսված խոհարարների եվրոպական առաջնությանը։ Հերմինե Բաղդասարյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։